Բարև բոլորին, վաղուց վիդեո չենք նկարել, եկել եմ, որ անենք Get Ready With Me։ Հիմա առաջին մազերը հավաքենք, որ չխանգարի, որ հետո արդեն սկսենք ամեն ինչին, հա նեվիդիմկաներով ամրացնում ենք։ Կսկսենք, կրեմից, դեմքի կրեմը, պուդրեը, դեմքի եկեք սկսենք ոնց սրանից առաջինը։ Նենց մի հատ նայեք։ Հիմա անցնենք տանալնիկին, բայց երկու վարիանտ ունեմ, մի հատը, լավ, եկեք էս տենց անենք, որտեղ էս բաց է։ Ես նենց շատ չեմ սիրում տանալնիկ, բայց որովհետև վերջում բան ենք սկսելու, բայց եկեք մի քիչ անենք։ Ու այս շատ բաց է։ Ես ուրիշ ձևով вообще պատկերացնում։ Սենց փորձենք մի ձև տարածենք։ Տարածեմ գամ։ Տարածեցինք, չգիտեմ, փոխվեց թե չէ, նենց շատ եմ տարածել, ու չեմ քսել էլի շատ, տանալիկը բան արեցինք, եկեք հիմա անցնենք, սրանց, ճիշտն ասած, սրան չգիտեմ ինչ է։ Այս մատով եմ սիրում անել։ Այս աչքերի տակ, վայ, աչքերի տակ ենք քսում։ Շատ լավն է։ Էսի, որ քսում եմ, բան եմ անում, աչքերի տակ բան անում, մի րոպե քսեմ գամ։ Քսեցինք, ուզում եմ փակեց աչքերի տակը, ստեղ կարող է չերևա, բայց իրականում բան է։ Եկեք հիմա անցնենք աչքերին, հա։ Ունեմ երեք տեսակի ստեղ տուշ քսելու համար։ Չնայած էս մեկը չեմ ուզում, ինձ որ թողենք, եկեք ցույց տամ, նայեք որն է լավ։ Ասի Big Wall-ն է։ Ասի մի քիչ հաստ բանով է։ Մեկ էլ էս էլի Get Big Lashes։ Չգիտեմ։ Չգիտեմ, եկեք էսի փորձենք, լավ։ Սրանից սկսել եմ, եկեք էսի փորձենք։ Գնա, գնա, ահա։ Աչքերն էլ անցան։ Շատ սիրուն է թվում է։ Հիմա բան, անցնենք, լավ, եկեք անցնենք թշիկներին, պուդրային։ Ստեղ երկու հատ ունեմ, բայց երկուսը որ տարածում եմ, շատ սիրուն գույն է ստացվում։ Ես քսեմ ու գամ։ Շատ էլ չեմ ուզում քսեմ։ Ինձ հերիք է այսքանը։ Հիմա անցնենք շուրթերին, արդեն, բան, ստեղ եկեք առաջինը էսի քսենք, էս փայլիկները, բան, ես եմ լցրել, ստեղ էսի ունեմ, ուզում եմ մատիտ քսեմ, բայց մատիտ չեմ ուզում քսեմ, ստեղ մի հատ սենց գույն եմ յուրահատուկ գտել, այ սենց, էս կխառնենք իրար, սենց սիրուն, փայլող պամադա հաստատ կստացվի։ Եկեք սկսենք սրանից։ Շատ սիրուն գույն է, ասեմ։ Տենց նայեք, սիրուն է։ Ոչ երևա, բայց շատ սիրուն է։ Ստա հարամեցինք սրախ, բայց ոչինչ։ Այս փայլիկները կսամ ու գամ արդեն։ Պամատան կսեցի, փայլիկներն է հետը։ Շատ սիրուն է։ Հիմա ունքերը հարթենք ու վերջացնենք այսօրվան։ Սենց սաներ ունեմ, չգիտեմ։ Ճիշտն ասած, ուրիշ սաներ ունեի, բայց չեմ գտել։ Հատ ուղեմ կամ։ Ահա, այս ունքերն էլ պրծանք ունքերից, այստեղ ճիշտն ասած սուրմա ունեմ, բայց չեմ սիրում, որտեվ մի հատը որ անում ես, այն մի հատը պիտի 5 ժամ անես, որ նման լինի, բայց եկեք փորձենք այդ տանջակ։ Если что, на всякий թաց անձեռնոցիկ, որ շատ սուր է։ Вообще նկարել չգիտեմ։ Եթե այս բանը, եթե չեղավ, էլ չեմ անելու։ Ինչ։ Չգիտեմ ինչ անում։ Չէ, հարամ եմ, պետք չի։ Եկեք մի հատ էս էլ անենք, եթե չեղավ։ Չէ, պետք չի։ Հաստատ պետք չի։ Եկեք մի հատ տենանք ոնց եմ մաքրում։ Մաքրելը բարդ է, որ մի հատ մաքրեմ։ Քանի որ ստեղ մի քիչ աչքերս մաքրեցի, ստեղ սաղ սև է, եկեք մի հատ էլ այս սրանից սկսենք, այս անգամ բան, եկեք բանով սկսենք, որտեվ մատերս էլ չկեղտոտեմ։ Այս մասը լավ է։ Այ հիմա լավ է, արդեն այդ բան մասերը ճիշտ է, մի քիչ ուղղեցինք։ Այ ինչ արած։ Մի հատ բաներ ունեի, այս աչքի գսում են, տենց բան ունեմ, նայեմ, եթե գտնեմ։ Թե գտնեմ, գանք դրանց էլ կգսենք, բայց ինձ թվում է շատ սենց շատ էլ է սիրուն։ Գնահատեք 10 բալանոցից, որը շուրթերը вообще բոմբա։ Ահա, սենց բան բանայեցինք։ Մակիաժ, ինձ թվում է սիրուն եմ, գնահատեք։ Տենց բոմբ չի, բայց սպասեք, եթե աչքի բաներն էլ գտա, մի րոպե գտնեմ գամ։ Գտա, ինքը սենց, ճիշտ է, շատ սիրուն մակիաժ է արել, շուրթերը вообще բոմբա։ Սենց ինքը գրքի նման է, ու ստեղ իհարկե լիք կոնտրոլներ կան, իսկ մանկական է, բայց ես ստեղից կգցեմ, եկեք մի հատ որոշենք, որ պիտի գցենք, որովհետև այս բարդ է, այսքան տեներ կան։ Եկեք, ինձ թվում է այս սպիտակը, այս սպիտակը, այս մեկը կամ այս մեկը, չգիտեմ, եկեք խառնենք իրար, լավ, եկեք էսի բան անենք, շատ իմ կիստոչկան չգտա, դրա համար ստիպված ենք մատով անել, չգիտեմ ինչ եղավ, որ մի հատ գցեմ գամ, սենց աչքերիս գցեցի, մինչև հիմա մատիս մնացել է, ինձ թվում է լավ է, բայց այս գույնը էլ է սիրուն, եկեք խառնենք, տենանք ինչ գույն է ստացվում, այս գույնը, մի հատ էս էլ խառնեմ հետը, մի հատ, չգիտեմ ինչ ա եղել, հեսա էս էլ խառնեմ ու գամ։ Էս էլ քսեցի, վсё, ինձ թվում է լավ է։ Ստեղ նաև կան պոմադաներ, բայց չէ, էսի պետք չի։ Մեզ highlighter, եթե ճիշտ եմ ասում, highlighter։ Այս գույնը։ Ես շատ չեմ սիրում այս գույնը, չգիտես ինչի, էս էլ ափսոս բանը, քիստոչկաների տարա, պիտի հիմա մատով տարածենք, ինչ անեմ։ Հացեք անձեռնոցիկով տարածենք։ Առաջին անգամ եմ սրանից փորձում։ Չգիտեմ, այդքան է դուրս չեկավ։ Այստեղ կան նաև պոմադաներ, բայց այս պոմադաները շատ բան են, հալվող են, այս հենց պոմադաներ են, որ մի հատ մատդ մտցնում ես, արդեն այստեղ կան փայլիկներ, այսենց աստղիկներ։ Մի հատ խփենք։ Ոայ, բանից խփեցի, այսենց։ Մեկ, չգիտեմ ինչ ելավ։ Всё, շատ չեմ ուզում անեմ, դե вообще չեղավ, պետք էլ չի։ Всё, այս փայլիկից, ճիշտ է, հիմա ինչա դատարկ հարցնենք, որտեվ այն պոմադայից հետո որ այդ փայլը քսեցի, դրա մեջ է խառնել, բայց արդեն կորել է։ Եկեք պոմադա քսենք, այստեղ պիտի, այ, հալվող են ուղղակի իրանք ու вообще վարդագույն են, մեզ չի սազի ընդհանրապես, բայց եկեք մի քիչ փորձենք։ Եկեք մի քիչ հաց։ Չէր զգացել է ինձ թվում։ Չէ, չի զգացվում։ Վերջ ստեղից հաստատ։ Հիմա մի քիչ այս սրանից եմ ուզում, էլի այս նույն բանից, որ քսեցի, այ այստեղ։ Մի քիչ շատ դուրս եկավ այս բանը։ Փուզիկը տարել եմ, մի րոպե գնամ բերեմ գամ։ Ահա, всё, տենց չգիտեմ ինչ եղավ։ Վերջում այսինքն կրեմ կքսենք։ Էսի ճիշտն ասած ձեռքերի է, բայց չգիտես։ Լիմոնի է, շատ անշոտ ունի, շատ եմ սիրում այս կրեմը, ինձ նվեր են տվել։ Տենց թեկուզ մի քիչ քսես, եղ ձեռքի բան կտա։ Թո շատ-շատ է։ Այն որ լիմոնի հոտը զգացվում է հաստատ։ Ահա։ Շատ լավ հոտ է, լիմոնի հոտ է։ Վերջ, ավարտեց մեր Get Ready With Me-ն, կարանք սրանք արդեն արձակենք։ Չդա արդեն այստեղ քանդվեց։ Ասեք, գնահատեք, չգիտեմ, իսկ շատ-շատ է, բայց շատ սիրուն է։ Այսպիսի make-up ստացվեց։ Իսկ շատ սիրուն է, մանավանդ աչքերը, որ այսի քսեցի, դա չի երևում, բայց շատ սիրուն է։ Ու շրթունքները։ Վերջ, այսքաններ, այսօր այս make-up-ով գցելու եմ երկու հատ վիդեո, հաստատ, հենց այս վիդեոն վերջացնում, գնեմ գցեմ, որ մտեք, բաժանորդագրվեք անպայման, լայքերը դրեք ու գնացեք էջ, որ այդ երկու վիդեոն շորթեր եմ գցելու։ Ինձ թվում է, լավ, կասեմ ինչ եմ գցելու, ստեղ առաջինը գցելու եմ ռիզինկան, երկրորդը Միլան Նեկրասովայի երգերից մի բան, տեսնենք ինչ կստացվի այս make-up-ով, որ գնացեք բոլորի լայքեր դրեք ու բաժանորդագրվեք, եթե ուզում եք այսպիսի բաներ էլի, ասեք։ Пока-пока։